Israeli երկնքում առաջին հրթիռը երևաց մայիսի 10-ին։ Պաղեստինից արձակված հրթիռները արձակվել են Երուսաղեմի, Թել Ավիվի և Ծովափնյա քաղաքների ուղությամբ։ Իսրայելում հայկական համայնքների միության համահիմնադիր Քրիստինա Մովսեսյանի խոսքով տեղի հայերի հետ անընդհատ կապի մեջ են։ Իսրայելում արդեն քանի օր է, որ կատարվում է քաոս, կատաստրոֆա։ Գազայից անվերջ ռմբակոծություններ են։ Մանավանդ իսրայելի հարավային մասում, Սդերոտ, Նետիվոտ, Աշկելոն և Աշդոդ, բայց 3:06 կողմերից արդեն կենտրոնի վրա, Թել Ավիվ, Բաթ Յամ, Ռիշոն, վերջ չկար, դա շատ ահավոր է, դա սկսվեց Ռամադանից, մուսուլմանների տոնից և ոնց որ լսում եք լուրերում, շատ կատաստրոֆա վիճակում է։ Հիմա հայերը փորձում են տեղափոխվել ավելի ապահով վայր։ Իսրայելում գրեթե բոլոր շինությունները ապաստարաններ ունեն և հրթիռակոծությունների ժամանակ բնակիչները թաքնվում են այդտեղ։ Քրիստինա Մովսեսյանը գրեթե 6 ժամ գտնվել է ապաստարանում։ Հարավում շատ հայեր ունենք, իրանց հետ կապի մեջ ենք, WhatsApp-ի գրուպաներում կապի մեջ ենք, սկզբից իրանց ասում էինք եկեք կենտրոն, բայց հիմա արդեն էլ կենտրոն էլ չէ, երևի արդեն պետք է ավելի խայֆա բարձրանանք, որովհետև ամեն տեղ են կրակում։ Մենք իրար հետ կապի մեջ ենք, ամեն ինչ լավ է, երբ որ բոմբերը սկսում են իրանք ռմբակոծել, մենք կարողանում ենք, մենք շենքերում, բնակարաններում տեղեր ունենք հատուկ պահկվելու։ Շատ վախենալու է երեխաների համար, որոնք արդեն 5-6 տարեկան են, սկսում են հարցեր տալ և չգիտես ոնց պատասխանել, դժվար է, բայց մենք հայերովս միմյանց կփորձենք ամեն ձևով, ամեն կերպով օգնել։ Դեռ վիրավորներ, բան մենք հայերը չունենք։ Իրավիճակը հանդարտ չէ նաև Իսրայելի փողոցներում։ Քաղաքական և կրոնական խնդիրների պատճառով բախումներ են սկսվել Պաղեստինցիների և Իսրայելի ոստիկանության միջև։ Դրանք սկսվել են Երուսաղեմի Ալ-Ակսա մզկիթի մոտ, որը սրբավայր է մուսուլմանների և իսրայելցիների համար։ Բախման պատճառը Իսրայելի դատարանի հնարավոր որոշումն է Պաղեստինցի ընտանիքներին Երուսաղեմի արևելյան Շեյխ Ջարահ թաղամասից վտարելու մասին։ Իսրայելցիների ու Պաղեստինցիների միջև բախումներն այժմ վերածվել են զինված գործողություններ։ Գտնվում եմ իմ գործից տեղը, ես ապրում եմ Բաթ Յամում, իմ գործից տեղն էլ շատ խառը տեղ է, որովհետև մենք օգնում ենք միայնակ ծնողներին, երեխաներին, որբ և այսօր էլ դիքը զանգեր ունենք, որ շատ ինչ որ կատարվում է Հարովում շատ դժվար է, շատ դժվար է երեխաներին բացատրել այդ բոմբերը, ռմբակոծությունը, դա շատ դժվար է։ Եվ մարդիկ կան, որ իրանք նույնիսկ այդ իրանց թաքնված տեղերից դուրս չեն գալի և իրանց պետք է օգնություն և մենք կօգնենք, մարդկային բոլոր հումանիտար օգնությունը մենք կանենք։ Հրթիռակոծությունների հետևանքով Իսրայելում զոհվել է 6 մարդ, Պաղեստինում 290-ից ավել վիրավոր կա, զոհվել է 4 տասնյակից ավելի մարդ։